ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме, если не можете приходить. Работаю онлайн с помощью видеозвонка. Мои прямые эфиры, они сохраняются на моих каналах, на ТикТоке, на Ютубе, на Фейсбуке. Подписывайтесь, дорогие мои подписчики. Там много заговоров, много предсказаний для каждого из вас. Я знаю, что вся эта информация вам по жизни понадобится. Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի 2 ժամով մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը, անձնական, գործնական, ֆինանսական։ Եթե կարող եք նաև նման հարցեր տալ, ձեր վրա որևէ տեսակի նեգատիվ թուղթուգիր անեծք կա, ես նման հարցերին նույնպես պատասխանում եմ։ Եթե ես հասկանամ, ես տեսնեմ, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը, ձեր վրա եղած որևէ տեսակի նեգատիվի պատճառով է, ես դա նույնպես բարձրաձայնելու եմ։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоговорящие люди, они понимают только русский язык. Вы тоже можете давать ваши вопросы на русском, я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Личные отношения, финансы, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать и на русском. Каждую субботу и воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Սկսենք, սիրելիներս, դուք էլ ակտիվ եղեք ձեր նվերներով, ձեր լայքերով, ձեր սրտիկներով, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արմեն, 44 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն, 44 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ իրավիճակ է մեր սիրելի Արմենի ֆինանսական ոլորտում։ Սիրելի Արմեն, ցույց է տալիս, որ ճիշտ է, կա ֆինանսական խնդիրներ, ֆինանսական դժվարություններ, բայց մի վախեցեք, դուք հնարավորություն կունենաք ձեր այդ ֆինանսական խնդիրները հաղթահարել, դուրս գալ, ձեր տարօրինակ իրավիճակը ֆինանսական պրոբլեմների հետ կապված, դա ժամանակավոր է, դուք կկարողանաք հաղթանակով դուրս գալ և ֆինանսական հիմքեր ու ֆինանսական հնարավորություններ ստեղծել։ Վազգեն, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վազգենի համար։ Վազգեն, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Վազգեն, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Վազգեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, խնդիրներ էլ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է անձնական երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լիաննա, 23 տարեկան։ Այս տարի կկարողանաք տուն գնել, թե ոչ։ Լիաննա, 23 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Լիաննա, բայց դուք կկարողանաք տուն գնել։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց Աստծու կամքով դուք հնարավորություն կունենաք ձեր տունը գնելու։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական, անձնական։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր ֆինանսականը։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Դավիթ, ինչ ունեք կկորցնեք, ինչի վրա հիմնվեք կքանդվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ, և անձնական ոլորտում կլինի հաջողություն, և ֆինանսական ոլորտում։ Ձեր վրա կախարդանք կա, ձեր վրա թուղթուգիր կա, որ ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անի Հոմերոս։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի և Հոմերոսի համար։ Անի Հոմերոս։ Սիրելի Անի, սիրելի Հոմերոս, ցույց է տալիս, որ ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով ձեր անձնական ոլորտում լինելու է խնդիրներ, հենց հիմա էլ այդ խնդիրները կան։ Սիրելի Անի, սիրելի Հոմերոս, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի չկանգնեք խնդիրների ու պրոբլեմների առաջ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Անի, սիրելի Հոմերոս, ձեր անձնական հարաբերությունները ավարտվելու են։ Ձեր անձնական հարաբերությունները ավարտվելու են, արդեն ավարտի առաջ են կանգնած։ Հասմիկ, 24 տարեկան, անձնական։ Հասմիկ, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկին։ Հասմիկ, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Հասմիկ, ձեր ազգի վրա կա թուղթուգիր, ձեր ազգի վրա կա անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Դուք լավ էլ հասկանում եք, որ ձեր անձնականը չի ստացվում, դուք հասկանում եք, որ կա նեգատիվ, որը խանգարում է ձեր անձնական երջանկությանը։ Սիրելի Հասմիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է, սիրելի Հասմիկ։ Քո չորս կողմը մենակ քաոս է, մենակ ավերակ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արո 49 տարեկան, անձնական, ֆինանսական։ Արո 49 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արոյի համար։ Սիրելի Արո, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է նոր ձեռքբերումներ, հատկապես ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս, որ լինելու է անսպասելի հաղթանակներ, սիրելի Արո։ Շնորհակալ եմ։ Տիգրան, 31 տարեկան, անձնական։ Տիգրան, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Սիրելի Տիգրան, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Սիրելի Տիգրան, այս նեգատիվը ամեն ինչ քանդում է և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, խնդիրներ, պրոբլեմներ, ուշադրություն դարձրեք, սիրելի Տիգրան, հնարավոր է իրավական, պետական դռների հետ պրոբլեմներ լինեն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, դուրս եկեք այս իրավիճակից։ Շնորհակալ եմ։ Լիզա, 18 տարեկան, անձնական։ Լիզա, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիզայի համար։ Լիզա, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Լիզա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Աստծո կամքով ձեր երազանքներն ու նպատակները կատարվելու են։ Ասիա, 40 տարեկան, անձնական։ Ասիա, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ասիայի համար։ Ասիա, 40 տարեկան, անձնական։ Սիրելի Ասիա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչի մասին որ հենց հիմա մտածում եք, սիրելի Ասիա, ձեր երազանքները կատարվելու են, խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է անձնական երջանկության ժամանակահատված։ Ռիմա Կարո, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռիմայի և Կարենի համար։ Ռիմա Կարո, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռիմա, սիրելի Կարո։ Սիրելի Ռիմա, սիրելի Կարո, ցույց է տալիս, որ ձեր երկուսի վրա էլ կա տոհմական անեծք, որը քանդում է և ձեր անձնական հաջողությունը, ձեր անձնական երջանկությունը և ձեր ֆինանսական հաջողությունը։ Սիրելի Ռիմա, սիրելի Կարո, որպեսզի ձեր կյանքի մեջ մտնի երջանկություն, որպեսզի դուք ուրախանաք ձեր կյանքի մեջ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը, այս նեգատիվը ձեզանից երկուսի վրայից մաքրեք, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Այս նեգատիվը ձեր անձնականը քանդել է, չկա անձնական։ Հասմիկ, 38 տարեկան, ընդհանուր։ Հասմիկ, 38 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 38 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հասմիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, հատկապես մեծ հաջողություն է լինելու, չսպասված հաջողություն է լինելու ձեր անձնական ոլորտում, սեր, երջանկություն, սիրելի Հասմիկ։ Մերի 38 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 38 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մերի։ Սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Այս նեգատիվը, այս թուղթուգիրը ամեն ինչ քանդում է։ Հենց հիմա դուք գտնվում եք այնպիսի իրավիճակի մեջ, որ կանգնած եք այդ քանդված իրավիճակի առաջ։ Սիրելի Մերի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր կյանքի մեջ մտնի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աննա, 26 տարեկան, անձնական։ Աննա, 26 տարեկան, անձնական։ Աննա, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Աննա։ Սիրելի Աննա, կա խնդիրներ, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը անընդհատ քանդվում է, անընդհատ փլուզվում է, դուք ցանկանում եք այդ իրավիճակից դուրս գալ, բայց չի ստացվում, քանի գնում ավելի է բարդանում։ Սիրելի Աննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական երջանկություն։ Քանդված է ամբողջովին, փլուզված է, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շնորհակալ եմ։ Սամվել, 20 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 20 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Սամվել, ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր մոտ կա խնդիրներ, ֆինանս չկա, ինչին ձեռ եք տալիս, չի ստացվում, ոչ մասնագիտական ոլորտում, ոչ անձնական ոլորտում, սիրելի Սամվել, վախեր կա, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց սիրելի Սամվել, սա նրանից է, եթե դուք ուշադրություն դարձրած լինեք, հատկապես ցույց է տալիս, որ ձեր մայրական ազգը ամբողջովին անեծքի տակ է։ Եթե դուք ունեք մորաքույրներ, մորեղբայրներ, ուշադրություն դարձրեք, սիրելի Սամվել, կա վաղաժամ մահեր, կա առողջական խնդիրներ, կա ֆինանսների ամբողջովին բացակայություն, զերո, մինուս։ Սիրելի Սամվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, դուք երիտասարդ եք, ձեր դեմ կբացվի հաջողության ժամանակահատված, դուք կլինեք և ֆինանսական հաջող, և երջանկություն կունենաք, անտեղի ժամանակ մի կորցրեք, սիրելի Սամվել, որովհետև դուք էլ եք տեսնում, ինչ-ինչ ձեռք եք տալիս, ոչ ֆինանսական ոլորտում լինում հաջողություն, նաև անձնական ոլորտն է քանդված։ Արման, 25 տարեկան, անձնական։ Արման, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Արման, 25 տարեկան, անձնական։ Սիրելի Արման, ձեր անձնականը անընդհատ չի ստացվում։ Դուք գիտեք, թե ձեր անձնականը էսե կկատարվի, տարօրինակ ձևով փլուզվում է։ Կա նաև առողջական խնդիր, սիրելի Արման։ Գիտեք ինչ, տարօրինակ ցավեր է, որի պատճառը դուք նույնպես չեք հասկանում։ Սիրելի Արման, ձեր վրա կա շատ մեծ կախարդանք, շատ մեծ մագիա, որը բերում է և անձնական դժբախտության, բերում է նաև այդ առողջական խնդիրները, հնարավոր է տարօրինակ դեպրեսիա, հոգեբանական խնդիրներ։ Սիրելի Արման, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և երջանկություն կլինի, և ֆինանսական հաջողություն կլինի։ Ցույց է տալիս, որ ձեր ֆինանսականը և ձեր անձնականը ամբողջովին փլուզված է։ Թագուհի, 18 տարեկան, անձնական։ Թագուհի, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թագուհու համար։ Սիրելի Թագուհի, ձեր անձնականը փակված է։ Պետք է ստացվեր երջանկություն, պետք է ստացվեր հանդիպում, պետք է ստացվեր միություն, բայց ամեն ինչ քանդվավ, ամեն ինչ փլուզվեց։ Ձեր վրա անհատական կատարված թուղթ ու գիր կա, սիրելի Թագուհի, որպեսզի դուք տվյալ մարդու հետ երջանիկ չլինեք։ Դուք էլ չեք հասկանում ինչն էր պատճառը, որ եղավ այդ տարօրինակ բաժանությունը։ Սիրելի Թագուհի, այս կատարած գործողությունը ոչ թե միայն փակում է ձեր երջանկությունը տվյալ անձնավորության հետ, այս նեգատիվը չի թողնի, որ դուք նաև ուրիշ հակառակ սեռի ներկայացուցիչների հետ ունենաք անձնական երջանկություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Թագուհի, և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հասմիկ Հովսեփ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի և Հովսեփի համար։ Հասմիկ Հովսեփ։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, սիրելի Հովսեփ։ Սիրելի Հասմիկ, սիրելի Հովսեփ, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը բերել կանգնեցրել է այդ խնդիրների առաջ, դուք ձեր սեփական ուժերով չեք կարողանա այդ խնդիրները հաղթահարել, դուրս գալ։ Բաժանություն ցույց է տալիս, էմոցիոնալ դաշտը ամբողջովին քանդված է։ Սիրելիներս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից և կլինի երջանկություն։ Սա ամեն ինչ քանդում է։ Դուք ցանկանում եք այս իրավիճակից դուրս գալ, բայց դուք ձեր սեփական ուժերով չեք կարողանա հաղթահարել այս նեգատիվը։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն։ Սարգիս, 26 տարեկան, տունը և հողը կվաճառի, թե ոչ։ Սարգիս, 26 տարեկան, տունը, հողը կվաճառվի, թե ոչ։ Կա դժվարություններ, սիրելի Սարգիս, ոչ, չեմ տեսնում վաճառք։ Գիտեք ինչ, սիրելի Սարգիս, պետք է վաճառվի ու չի վաճառվում։ Նույնիսկ ձեր ցանկացած գնից էլ ցածր եք դնում, չի ստացվում, գործարքը չի ստացվում։ Սիրելի Սարգիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, թող ձեր վրայից այս նեգատիվը մաքրի, որովհետև ցույց է տալիս կա նեգատիվ, դա և հնարավոր է լինի թուղթուգիր, դա նաև հնարավոր է լինի աչք, նախս, որը չի թողնում, որ դուք կարողանաք ձեր այդ տունը ձեր հողամասը վաճառեք։ Ես էլի եմ ասում, նույնիսկ իրա գնից ցածր գնով չի ստացվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք և վաճառքի հնարավորություն կլինի։ Այս նեգատիվը փակում է վաճառքի հնարավորությունը, սիրելի Սարգիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Աշոտ 28 տարեկան, Աշոտ 28 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ 28 տարեկան անձնական։ Սիրելի Աշոտ, չկա անձնական, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մոգական գործողություն, որի պատճառով ձեր անձնականը չի ստացվում։ Չի ստացվում, գալիս, գալիս և տեղ չի հասնում։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր սրտիկների, ձեր լայքերի, շատ-շատ շնորհակալ եմ։ Էլիզա, 42 տարեկան անձնական։ Էլիզա, 42 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլիզայի համար։ Էլիզա, 42 տարեկան անձնական։ Սիրելի Էլիզա, ձեր անձնականը փակված է, չկա անձնական։ Տարօրինակ իրավիճակ է, սիրելի Էլիզա։ Դուք անընդհատ ցանկանում եք անձնական երջանկություն ունենալ, դուք ցանկանում եք անձնական երջանկություն ստեղծել, անձնական երջանկությունն էլ, սիրելի Էլիզա, ձեզանից կիլոմետրերով հեռանում է։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային կախարդանք, մագիա, որով փակում է ձեր անձնական երջանկությունը։ Սիրելի Էլիզա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր կլինի անձնական երջանկություն։ Կա զարկերակային ճնշման հետ կապված խնդիր, սիրտանոթային համակարգի հետ կապված խնդիր, դա նույնպես այս նեգատիվի պատճառով է, սիրելի Էլիզա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գոհար, 54 տարեկան, ֆինանսական։ Գոհար, 54 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար։ Չկա ֆինանսը, կա պետական ֆինանսական դռների հետ կապված խնդիրներ, պարտքեր։ Սիրելի Գոհար, ձեր մեկը երկուս չի դառնում, ձեր ֆինանսական հոսքերը ամբողջովին փակված են։ Դուք վազում եք ապարդյուն, ձեր վազքը նույնիսկ ձեզ ֆինանսական հաջողություն չի տալիս։ Կա պարտքեր, կա վարկեր, որը քանի գնում ավելի է շատանում։ Սիրելի Գոհար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր աշխատանքը չի լինի ապարդյուն, որովհետև ցույց է տալիս, որ նույնիսկ ձեր աշխատանքը ձեզ գումար չի բերում, չկա աշխատանք, չկա ֆինանսական հաջողություն, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վահե, 18 տարեկան, անձնական։ Վահե, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Վահե, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Վահե, ձեր անձնականը անընդհատ փակվում է։ Դուք լավ էլ հասկանում եք, որ ձեր անձնականի հետ ինչ-որ տարօրինակ բան է կատարվում։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Վահե։ Կարող է նաև հոգեբանական խնդիրներ լինի, կարող է կախվածություններ լինի։ Սիրելի Վահե, ձեր վրա կա տոհմական անեծք, որը բերում է և անձնականի կորուստ, բերում է նաև առողջական խնդիրներ և բարդություններ։ Կարող է բերի նաև պետական, իրավական դռների հետ խնդիրներ։ Սիրելի Վահե, ձեր և հայրական ազգը, և ձեր մայրական ազգը ամբողջովին նեգատիվի մեջ է։ Գիտեք ինչ, մահը մահի հետևից է ցույց տալիս։ Սիրելի Վահե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր անձնական ոլորտում լինի երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է, ամեն ինչ ավիրում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Հերմինե, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 45 տարեկան։ Սիրելի Հերմինե, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծելի են, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, հաղթանակներ լինելու է և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում, հնարավոր է պետական դռների հետ կապված խնդիրներ կա, սիրելի Հերմինե, դուք այդ խնդիրներից էլ եք կարողանալու հաղթանակով դուրս գալ։ Ճիշտ է, անմիջապես չի լինելու երկնքից մանանա չի իջնելու, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, մի հուսահատվեք։ Կա խնդիր, բայց նաև կա լուծումներ։ Արման, 25 տարեկան, անձնական։ Արման, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Արման, 25 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արման։ Սիրելի Արման, ձեր ոչ միայն անձնականն է փակված, ձեր գործնականը նույնպես փակված է, կա վախեր, կա խնդիրներ, կա հնարավոր է նաև այս իրավիճակը բերի տարօրինակ հոգեբանական խնդիրներ։ Հենց հիմա, սիրելի Արման, ցույց է տալիս, որ վախեր կա, դեպրեսիա կա, հոգեբանական ճնշված իրավիճակ կա։ Սիրելի Արման, ձեր վրա մագիա կա, ձեր վրա կախարդանք կա, որը ձեզ մտցրել է և անձնական փակուղու մեջ, և ֆինանսական խնդիրների, պրոբլեմների մեջ։ Կարող է պրոբլեմներ լինի պետական, իրավական դռների հետ կապված։ Սիրելի Արման, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և կլինի անձնական երջանկություն և կլինի ֆինանսական հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արմենուհի, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենուհու համար։ Արմենուհի, 40 տարեկան։ Սիրելի Արվինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա։ Ոչ մի ոլորտում հաջողություն եւ հաղթանակ չկա, ընդհակառակը ցույց է տալիս շատ մեծ դեպրեսիայի մեջ եք, որովհետեւ զգում եք, որ մի քայլ ձեզ թվում է առաջ եք գնում, մեկ էլ հայտնվում եք 10 քայլ հետը, հետընթաց եք ապրում։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի առաջընթաց, որպեսզի լինի հաղթանակներ, որպեսզի լինի հաջողություն ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Քանի կա այս նեգատիվը, ինքը ձեզ ավելի հետ է մղելու, ավելի մեծ պրոբլեմների առաջ է գցելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արփի 34 տարեկան անձնական։ Արփի 34 տարեկան անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի համար։ Սիրելի Արփի, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Կա նաև առողջական խնդիրներ, տարօրինակ ցավեր, որի ախտորոշումը նույնիսկ հիվանդանոցում չեն կարողանում գտնել, չեն կարողանում հասկանալ ձեր ցավերի պատճառը։ Արփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, մաքրեք ձեր բիոէներգետիկ դաշտը, բացեք ձեր չակրաները, եւ անձնական կլինի, եւ երջանկություն կլինի, եւ առողջական խնդիրներ եւ պրոբլեմներ չեն առաջանա։ Եթե չմաքրվեք, սիրելի Արփի, քանի գնա ավելի է բարդանալու ձեր կյանքի որակը, ավելի է վատանալու։ Լիդա, 40 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լիդայի համար։ Լիդա, 40 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Լիդա, կա խնդիրներ, կա նաև հաղթանակ, պրոբլեմներից դուք կարողանալու եք հաղթանակած դուրս գալ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Ճիշտ է, կան խնդիրներ, բայց նաև դուք հնարավորություն եք ունենալու ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն ունենալ, հաղթանակներ ունենալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Վլադ, 27 տարեկան, ֆինանսական։ Վլադ, 27 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վլադի համար։ Վլադ։ Սիրելի Վլադ, հաջողություն է ցույց տալիս ձեր ֆինանսական ոլորտում, հնարավորություններ։ Ճիշտ է, կան խնդիրներ, բայց դուք կարողանալու եք այդ խնդիրները հաղթահարել, հաջողություն է լինելու եւ ձեր ֆինանսական ոլորտում, հետագայում նաեւ ձեր անձնական ոլորտում, սիրելի Վլադ, հաջողություն է ցույց տալիս։ Հնարավոր է, որ հնարավորություն ունենաք ձեր սեփական գործունեությամբ, ձեր սեփական բիզնեսով զբաղվելու հնարավորություն ունենաք։ Վարդան Զինա, տուն կլինի թե ոչ։ Վարդան Զինա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը, տուն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Վարդան, սիրելի Զինա։ Ոչ, չեմ տեսնում, որ տուն կլինի, սիրելի Վարդան, սիրելի Զինա, ձեր վրա մագիա կա, ձեր վրա կախարդանք կա, որը խնդիրներ կառաջացնի, տուն ունենալու հնարավորությունը կդարձնի զրո։ Որպեսզի լինի տուն, սիրելի Վարդան, սիրելի Զինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի հաղթանակներ, կլինի երջանկություն, դուք ձեր ցանկացած տունն էլ կունենաք։ Քանի կա այս մագիան, չեմ տեսնում, որ դուք ձեր տունը կկարողանաք ձեռք բերել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար, շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Աստղիկ 29 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Աստղիկի համար։ Աստղիկ 29 տարեկան անձնական։ Սիրելի Աստղիկը, հաջողություն է լինելու, մի վախեցեք, մի հիասթափվեք, շատ քիչ ժամանակ է մնալու, մնացել եւ ձեր անձնական ոլորտում, եւ ձեր գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Հնարավոր է ձեր կյանքի մեջ մտնի այնպիսի անձնավորություն, ում հետ գործնական հարաբերություններ ունեք, ում հետ աշխատում եք, ով որ ձեզ հետ աշխատակից է։ Սիրելի Աստղիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Լևոն, 36 տարեկան, ընդհանուր։ Լևոն, 36 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Լևոն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակներ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Լևոն, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից Աստծո կամքով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Լևոն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ալլա, 24 տարեկան անձնական։ Ալլա, 24 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ալլայի համար։ Ալլա, 24 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ալլա, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, ոնց որ գալիս, գալիս, տեղ չի հասնում, դուք վախենում եք, մի վախեցեք, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ձեր կյանքի մեջ մտնելու է այն անձնավորությունը, ում հետ դուք երջանիկ ապրելու եք, ում հետ դուք լինելու եք երջանիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արփի, 18 տարեկան անձնական։ Արփի, 18 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի համար։ Սիրելի Արփի, ձեր վրա թուղթուգիր կա, սիրելի Արփի, ձեր վրա տոհմական անեծք կա, որը փակում է ձեր երազանքների ճանապարհը, եւ անձնական ոլորտում է խնդիրներ, պրոբլեմներ, եւ գործնական ոլորտում, սիրելի Արփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, եւ անձնական երջանկություն կլինի, եւ ֆինանսական հաջողություն կլինի։ Դուք դեռ երիտասարդ եք, ձեզ թվում է դուք կկարողանաք հաղթահարել այս վիճակից դուրս գալ, ոչ, սիրելի Արփի, դուք անտեղի ժամանակ կկորցնեք, անտեղի աննպատակ ժամանակ կկորցնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ների Հակոբ, կլինեք միասին, թե ոչ։ Նելի Հակոբ, կլինեք միասին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նելի ու Հակոբի համար։ Նելի Հակոբ։ Սիրելի Նելի, սիրելի Հակոբ, ոչ, չեք լինի միասին, որովհետև ցույց է տալիս և ձեր վրա, սիրելի Նելի, և Հակոբի վրա կա նեգատիվ, որը չի թողնում, որ դուք և Հակոբը լինեք միասին։ Քանդվում է ամեն ինչ, քանդվում է, հենց հիմա էլ քանդված իրավիճակ է, տարաձայնություններ, իրար չհասկանալ, անընդհատ ինչ-որ բան քանդում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի միություն։ Հովհաննես, 45 տարեկան, ֆինանսական։ Հովհաննես, 45 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Հովհաննես, 45 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա թուղթուգիր, որը քեզանից գողանում է ձեր ֆինանսական հաջողությունը, կա նաև առողջական խնդիրներ։ Սիրելի Հովհաննես, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի ֆինանսական հոսքեր, ֆինանսական հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, ձեր մեկը երբեք երկուս չի դառնա, ընդհակառակը վարկեր, վարկեր, խնդիրներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հենդո, Հենրիկ, բարև ձեզ, բարև ձեզ։ Դիմեք, կարող եք նաև ինձ դիմել։ Կարող եք նաև ինձ դիմել, դա ձեր ցանկությունն է։ Եթե ձեր մոտ կա մարդու, որ ավելի եք հավատում, կարող եք նաև իրեն դիմել։ Բայց մաքրման գործողությունը կատարեք։ Մարգարիտա, 37 տարեկան, անձնական։ Մարգարիտա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Սիրելի Մարգարիտա, ձեր անձնականի վրա կա թուղթուգիր, ձեր անձնականի վրա կա կախարդանք, ձեր անձնականի վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քնար, 40 տարեկան, անձնական։ Քնար, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քնարի համար։ Քնար, 40 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Քնար, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, սիրելի Քնար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Միշա, 29 տարեկան, ֆինանսական։ Միշա, 29 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Միշայի համար։ Սիրելի Միշա, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ճիշտ է, մի քիչ նեղված եք, ցույց եք տալիս, որ շատ եք նեղված, որ չի ստացվում ձեր ֆինանսականը, սիրելի Միշա, ցույց է տալիս, որ մի վախեցեք, առաջ գնացեք, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ձեր դեմ հնարավորություններ ու ճանապարհներ է բացվելու, սիրելի Միշա։ Արփի, 20 տարեկան, անձնական։ Արփի, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի համար։ Սիրելի Արփի, ձեր ազնագանը քանդվեց ձեր աչքի առաջ, դուք էլ չեք հասկանում ինչն է պատճառը։ Շատ ցավոտ է այդ իրավիճակը, շատ ցավոտ, դեպրեսիայի մեջ եք ընկած, շատ ուժեղ։ Սիրելի Արփի, ձեր ազնագանը քանդվեց, որովհետև ձեր վրա կա տոհմական անեծք, որը չի թողնում, որ դուք երջանիկ լինեք։ Սիրելի Արփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն, և կլինի երջանկություն։ Սիրելի Արփի, քանդվեց ձեր անձնականը, որովհետև ձեր վրա կա տոհմական անեծք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արտակ, 32 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտակի համար։ Արտակ, 32 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արտակ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Խնդիրներ կա նաև պետական դռների հետ կապված։ Սիրելի Արտակ, դուք բոլոր խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, երջանկություն է լինելու, ինչ երազանք նպատակ էլ որ ունեք, սիրելի Արտակ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Լևոն Հերիքնաս, միություն կլինի թե ոչ։ Լևոն Հերիքնաս, միություն կլինի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի և Հերիքնասի համար։ Լևոն Հերիքնաս, միություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Լևոն, սիրելի Հերիքնաս, սիրելի Լևոն, սիրելի Հերիքնաս, ձեր բաժանության հիմնական պատճառը ձեր ընտանիքի, ձեր կապի վրա կատարված թուղթուգիրն է, որպեսզի լինի միություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի միություն։ Քանի կա այս նեգատիվը, չի լինի միություն, ինքը ամեն ինչ կքանդի, ինքը ամեն ինչ կփլուզի։ Այնպիսի գործողություն է կատարված, որ քու ընտանիքդ քանդվի և քանդվել է։ Արփի Էդմոն, կմիանաք թե ոչ։ Արփի Էդմոն, կմիանաք թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրելի Արփի, սիրելի Էդմոն, ձեր բաժանությունը կապված է ձեր վրա կատարված կախարդանքի շնորհիվ է եղել ձեր բաժանությունը։ Քանի կա այս կախարդանքը, այս մագիան, դուք այնպիսի ուժեղ հարված եք ստացել, շատ ուժեղ ցավոտ հարված, որ դժվար է կարողանում եք վերականգնել ձեր էներգետիկան։ Որպեսզի լինի միություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որ հնարավոր է լինի հաշտություն, հնարավոր է լինի միություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Աննա, 40 տարեկան անձնական։ Աննա, 40 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Անձնականը քնած է ձեր, սիրելի Աննա։ Ցանկանում եք անձնական ունենալ, բայց քնած է։ Գիտեք ինչ, դուք տարօրինակ վախեր ունեք, որտեղ որ լույս է, լույսի դեպի լույսը չեք գնում, ընդհակառակը գնում եք դեպի խավարը։ Դուք չեք կարողանում ճիշտ որոշում կայացնել, սիրելի Աննա։ Իրոք, որտեղ որ լույս կա, դուք դեպի լույսը չեք գնում, դուք գնում եք դեպի խավարը, որովհետև, սիրելի Աննա, ձեր անձնականը ամբողջովին գլխի վրա շուռ է եկած։ Ձեր անձնականի վրա, սիրելի Աննա, Կա մագիա, կա կախարդանք եւ շատ մեծ կախարդանք։ Ձեր անձնականը փակած է, այնպիսի գործողություն է կատարած, որ ձեր անձնականը մահացած է, սիրելի Աննա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Դուք անընդհատ նույնիսկ սխալ ուղղությամբ եք գնում, սխալ ընտրություն եք կատարում, կանգնում եք կոտրած տաշտակի առաջ, որովհետև այդ նեգատիվը չի թողնում, որ Աննան ճիշտ ընտրություն կատարի։ Խաթուն, 35 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խաթունին։ Խաթուն, ինչ է սպասվում։ Սիրելի Խաթուն, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ձեզ կանգնեցրել է փակուղու առաջ, ձեր էներգիան ծախսել եք, ինչքան հնարավոր է, այդ փակուղուն ցանկացել եք դուրս գաք, սիրելի Խաթուն, բայց այժմ ձեր էներգետիկան չի բավականացնում եւ կտրուկ շրջադարձ է դեպի վատը, դեպի դժբախտությունն ու խնդիրները։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Խաթուն, ես չեմ տեսնում, որ լավ բան կլինի։ Ընդհակառակը, հետ ընթաց։ Սիրելի Խաթուն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ քանդում է այս նեգատիվը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով դուք ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Լուսինե, 27 տարեկան, անձնական։ Լուսինե, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե։ Սիրելի Լուսինե, ձեր անձնականի վրա, նայեք ասեմ, ձեր կողքը եղել է տղամարդ, որին թուղթուգրով տարել են, որին թուղթուգրով տարել են, բայց այդ թուղթուգրով ոչ միայն տղամարդուն են տարել, սիրելի Լուսինե, փակել են նաև ձեր անձնական երջանկության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Լուսինե, որպեսզի լինի անձնական երջանկություն, որովհետև քանի կա այս կախարդանքը, մագիան, առաջ երթին նորմալ հակառակ սեռի ներկայացուցիչներ չեն մտնի ձեր կյանքի մեջ, նորմալ մարդիկ էլ ձեզանից տարօրինակ ձևով կփախնեն, կհեռանան։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Մաքրեք, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Լուսինե, 19 տարեկան, ֆինանսական։ Լուսինե, 19 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, ֆինանսական։ Սիրելի Լուսինե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ձեր մասնագիտական ոլորտում լինելու է հաջողություն, լավ աշխատանք, լավ հնարավորություն, լավ մասնագիտություն, սիրելի Լուսինե, ձեր ֆինանսական, մասնագիտական ոլորտում լինելու է հաջողություն, դրանից հետո էլ հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, հաջողություններ, հաղթանակներ, հնարավորություններ։ Շնորհակալ եմ։ Մեսալինա, ինչ է, 23 տարեկան անձնական։ Մեսալինա, 23 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մեսալինայի համար։ Մեսալինա, 23 տարեկան անձնական։ Սիրելի Մեսալինա, ձեր անձնական։